մարտի 24-ը մարտիսը համաշխարհային օրը տուբերկուլոզի դեմ պայքարի։ Ոզի նախաձեռնությամբ է կազմակերպված, գիտենք, պայքարի իմաստը նաև, որ մենակ հետևյալ թվերից են, 50-ի 16 տարվա ընթացքում 2000 թվերն աշխատում, ավելի քան 50 միլիոն մարդու կյանքը թերկվում է։ Մարտի 24-ը ամբողջ աշխարհում նշվում է տուբերկուլյոզի օրը։ Այսօր շրջանային հիվանդանոցում բժիշկ Տիգրան Եղոյանի գլխավորությամբ հրավիրվել է ժողով քննարկելու տուբերկուլյոզի դեմ պայքարելու հարցով։ Հիմա մեր այս հավաքի խնդիրներ մեկ անգամ ևս այդ օրվա հարցը բարձրացնենք, կարգնենք մեր մասշտաբով, մեր շրջանի մասշտաբով, մեր ժողովրդի, որովհետև հերոստատությամբ ռադիոյով հաղորդվեցա այս հավաքը։ Հիմնական միտքը նա է, որ մենք համահնչուն ենք աշխատում միջազգային և մեր երկրի օրենքներին, և մեր աշխատանքի նպատակն է, որ տեղյակ պահենք բնակչությանը, զգուշ լինեն այս վտանգավոր հիվանդությունից։ Գիտենք, որ այս հիվանդությունը ինչքան մարդկությունը գոյություն ունի հազարավոր տարիներ, այդքան էլ այս հիվանդությունը գոյություն ունի։ Հին դարերում, հին ժամանակներում մահացության էպիդեմիա է եղել, մահացության շատ դեպքեր։ Այսօր 16 տարվա ընթացքում վերջի ստատիստիկան հետևյալն է, 50-ից ավել միլիոն մարդու կյանք փրկվել է։ Այդպես էլ մեր շրջանում այս աշխատանքը համապատասխանաբար, համեմատաբար դրված է անհրաժեշտ մագաղթակի վրա։ Մենք ունենք կաբինետ, որտեղ աշխատանք է տարվում և հիվանդների և իրենց հետ շփված մարդկանց հետ հետազոտվում է, անհրաժեշտության դեպքում ուղարկում է կենտրոն հանրապետության մայրաքաղաք, որպեսի միկրոսկոպիկ, լաբորատոր, հետազոտության միջոցով հիվանդության ենթադրաբար դիագնոզից, նախնական դիագնոզից անցնի, դրվի կլինիկական դիագնոզ և տարվի բուժում համապատասխան մեթոդներով, ստուգվում է տեղորայքի էֆեկտիվությունով անգամ։ Չնայած դրան մենք շատ լավ գիտենք, որ այսօր ստատիստիկան հետևյալն է, որ յուրաքանչյուր հիվանդ մարդ ակտիվ շրջանում կարող է տարվա ընթացքում բարակել 10-ից 15 մարդու։ Հետևաբար այն հիվանդները, որոնք կասկածելի են, ինչքան շուտ հոսպիտալիզացվեն կամ թեկուզ կաբինետում գրանցվեն և ուղարկվեն հետազոտման, այնքան մենք կանխած կլինենք այս հիվանդության տարածմանը։ Ըստ պաշտոնական տվյալների Վրաստանում տուբերկուլյոզով հիվանդ են 4000 մարդ, և հիվանդության ախտորոշիչներն են երկարատև հազը մարդու քաշի նվազումը։ Տարեկան տուբերկուլյոզով հիվանդանում է 10 միլիոն մարդ աշխարհի տարբեր երկրներում։ Հիվանդությունների մեծ մասը բաժին է ընկնում աֆրիկյան երկրներին։ 4000 հոգի գերանցված հիվանդ կա, ֆտոմիսիս լոր ինչքան է չգերանցված։ Իսկ ներկայությամբ նինոց մինդայում ունենք գերանցված 2 դեպք, մեկը բուժում արդեն վերջացել է, մեկն է ակտիվն է, ճամփած է թիվից։ Իսկ հին հիվանդները 17 թվի ունեցել են 4, այդ 4 հիվանդը արդեն բուժումը ավարտել են, այսինքն համարվիկը բուժված։ Այս հիվանդությունը ընդհանրապես ամբողջ աշխարհով, սկսած զարգացող երկրներից մինչև ամենազարգացած երկրներում գրանցվում է, բայց օրինակ աֆրիկական երկրներում այս հիվանդության ամբողջ հիվանդացության 29%-ը աֆրիկական երկրներին են բաժին ընկնում։ Մահացության դեպքերի 30-ից ավել, 34-35%-ը էլ է այդ երկրներին։ Գիտենք, սոցիալ տնտեսական խնդիրների հետ կապված է այս հիվանդության առաջացումը, տարածումը և բուժման կազմակերպումը։ Տարվա մեջ վարակվում են ավելի քան 10 միլիոն մարդ։ Տարվա մեջ տարբեր ստատիստիկա 1.6-ից մինչև 3 միլիոն մահացու ելքով։ Մահանում են ավելի շատ մեծահասակները։ Ինչն է հիվանդության նշանները, որին պետք է սովորական մարդը կամ բուժաշխատողը
ուշադրություն դարձնի։ Համարյա բոլորին հայտնի է, կամ անհրաժեշտության դեպքում մի անգամ ևս կրկնվենք, որ երկարատև հազը, հատկապես երկու շաբաթից ավել, չէ հիմնավորված հազը, այսինքն ինչ նպագակտրում բացենք, եթե մենք գիտենք, որ երեխան հիվանդացել է կամ մարդը հիվանդացել է գրիպով, թոքաբրուբով, դրա հետ կապված է, դիագնոզը տրված է, նրանք որտեղ որ երկու շաբաթից ավել հազ կա, ջերմություն կա, կրծքի շրջանում ցավ կա, հոդացավեր կան, քաշի անկում կա, գիշերային քրտնարության ուժեղացում, այս նշանների համախումբը թույլ են տալիս մեզ մտածելու, որ զգուշ լինենք այս հիվանդության հետ կապված, անհրաժեշտ տեղակպահվին, տեղամասային բժշկին, այնուհետև բուժկետում, շրջանային բուժկետում հետազոտվի, ասեցի, որ ունենք կաբինետ, մնացածը տարվում է պետական հսկողության կազմակերպմամբ, պետությունը մեծ ուշադրություն է դարձնում այս հիվանդների հանդեպ, ոչինչ չի խնայում ժամանակին դիագնոզելու, բուժելու և մինչև վեր։ Մենակ թե այստեղ խնդիրը ներանում է, որ մենք ինքներս քաղաքացիները շատ անգամ փորձում ենք ինչ-որ այդպես խնդիր է, որ պահենք իբր թե չգիտեմ ինչից։ Մենք պարզ պետք է գիտակցենք, որ այս խնդիրը առնչվում է իրեն առաջի երթում, իրեն ընտանիքին։ Պատկերացրեք, տանը մեծ որից է, մեծ հասակ հիվանդ է, վարակելության հավանականությունը մեծ է, և թոռնիկը, երեխան, ջահելները, բոլորը կարող են նախ և առաջ իրեն տան մեջ, հետևաբար յուրաքանչյուր մարդ թաքցնելով այս հիվանդության խնդիրները, հիվանդությունը դիագնոզելու խնդիրը, ինչ-ինչ նպատակներով, առաջ երթում ինքը իրան է վնասում, իրեն ընտանիքին և ամբողջ հասարակությանը։ Հիվանդությունը տարածվում է օդակացիլային ճանապարհով, բուժումը կարող է շատ դեպքերում ձևել 2-ից 6 ամիս, հաճախ մարդիկ կարող են հիվանդության մասին չտեղեկացնել։ Ինչպես նշեց Ելենա Վարդանյանը, անհրաժեշտ է, որ գյուղերում աշխատող մասնագետները, եթե դեպքերը գրանցվում, անպայման տեղեկացնեն։ Туберкулёз это инфекционное заболевание, вызывается палочкой специально, которая называется микобактерия туберкулёза. Это заболевание вызывается, человек заражается воздушно-капельным путем, когда больной туберкулезом разговаривает, чихает, вот с воздухом, с капельками слюны, бактерии могут попадать к второму человеку. Вот. Ну, в Грузии в настоящее время диагностика и лечение туберкулеза поставлено на очень высоком уровне. Мы обеспечены высокоэффективными химиопрепаратами, новыми совершенно, и снабжение достаточно на высоком уровне. В настоящее время существует не только обычный туберкулез, который называется сенситивными микробами, вызывается, который лечится обычными противотуберкулезными препаратами. Существует в настоящее время особо опасный туберкулез, который обычными противотуберкулезными препаратами не лечится. Этот туберкулез называется резистентный, который вызывается микробами, на которых обычные химиопрепараты не действуют. Поэтому в настоящее время выделены полученные высокоэффективные химиопрепараты, как бета-килин, деламонит, которые лечат резистентные формы туберкулеза. В настоящее время у нас в кабинете на март месяц лечится 11 больных туберкулезом. Ну, конечно, существует проблема, что вот есть у нас больные, которые не дисциплинированы, алкоголики, поэтому лечение таких больных неэффективно. Есть у нас такие больные, которые лечатся по 2-3 года, но в результате того, что они нарушают режим питания, лечения, принимают алкоголь, уже эффекта от лечения снижается, и они снова
становятся опасными для окружающих. Так называемые открытые формы туберкулеза, ПК+, у них. Поэтому они заражают окружающих. Տուբերկուլյոզը շատ ինչ հիվանդություն է եւ յուրաքանչյուր մարդ կարող է տարվա ընթացքում վարակել 10-ից 15 մարդու։ Անհրաժեշտ է միջոցներ ձեռնարկել հիվանդությունից խուսափելու համար։ Ես կարծեմ, որ այստեղ հավաքվել են 20 մարդ, այսօր ամեն մարդ 20 մարդ էլ այս մասին անհատական զրուցող կտարածե իրենան։ Մեր ամբողջ տեղորեմ երկտատեսությունը, չէ՞, մեր սա ամբողջ շրջանին հրատարի ախորտելու Գերեն եթե ես հաղորդման ես ձեւը կընդունվի եւ յուրաքանչյուր անձ իրեն եզրակացությանը կհանգի որ դեպքերի դեպքում ծածկաթմբոց չեղնի բուժվի որովհետեւ հիմա մարդը վտանգավոր է շրջապատի համար